Այժմ սկսենք աշխատել Python ծագման լեզվով Visual Studio Code ծրագրում։ Ես ստեղծել եմ test անվանում ունեցող py ֆորմատի ֆայլ, որը Python կոդի համար է, եւ Python ծագման լեզվի միջոցով փորձում եմ տպել այս OK բառը, որպեսզի կարողանանք տեսնել մեր Python կոդի աշխատանքը, մեզ առաջին հերթին պետք է տեղադրել Python-ը իրենց պաշտոնական կայքից մեր համակարգչում, այնուհետև VS Code-ում կա extension, եթե մենք փնտրենք Python, այդ extension-ը 43 միլիոն download, տեղադրում ենք այն եւ տեղադրելուց հետո այստեղ ցուցադրվում է թե Python-ի որ տարբերակն է տեղադրված եւ ուղղությունը, թե որտեղ է տեղադրված։ Սա extension-ի հետ կապ չունի, սա հենց Python-ն է, որը պետք է տեղադրված լինի մեր համակարգչում, որպեսզի այս ամենը աշխատի։ Իսկ VS Code-ի համար անհրաժեշտ է միայն այդ extension-ը։ Սեղմում ենք աջ քլիկ Run Python file in terminal։ Իրականում VS Code-ում ներդրված տերմինալ կա եւ Python կոդի արդյունքը կարողանում ենք տեսնել հենց այդ տերմինալը, որտեղ ցուցադրվում է թե որտեղ է տեղադրված ծրագիրը, որ ռեալիզացրել է այս կոդը եւ ցուցադրվում է այն ֆայլի ուղղությունը, որտեղ գրված է այս կոդը, սա էլ արդյունքն է։ Բացի դրանից, այդ extension-ը տեղադրելուց հետո այս աջ անկյունում հայտնվում է այսպիսի նշան Run Python file in terminal։ Նույն գործողությունն է կատարում, եթե սեղմենք այստեղ, կրկին մեր ֆայլը run կլինի եւ կոդը կաշխատի արդյունքը կտեսնենք տերմինալում։ Դա կաշխատի նույնիսկ այն ժամանակ, երբ սա փակ է, խնդրեմ, եւ հաջորդ նրբությունը, որին կցանկանայի անդրադառնալ կապված Python-ի հետ Visual Code-ի շրջանակներում, հետեւյալն է, երբ որ մենք տեղադրեցինք Python extension-ը, դրա հետ միասին տեղադրվեց նաև այս Jupyter extension-ը, Jupyter K-map, սա եւ PyLens, սա։ Այս բոլոր extension-ները ներառված էր այս փաթեթի մեջ։ Մենք տեղադրեցինք այս փաթեթը իրականում։ Սա պարզապես իմանանք, երբ հաջորդ նրբությունը, եթե ինչ-ինչ պատճառներով չաշխատի ձեր Python կոդը այս ծրագրում, կարող ենք սեղմել Ctrl+Shift+P, բացում է մեր հրամանների դաշտը եւ այստեղից փնտրում ենք Python Interpreter, Python 2. Select Interpreter, այն, եւ այստեղից ընտրում ենք համապատասխան interpreter, այսինքն ծրագիրը, որը պետք է ռեալիզացնի այս կոդը, ինտերպրետացիա անի։ Իմ մոտ այն արդեն տեղադրված է եւ սա դրա ուղղությունն է ու այն նշված է։ Եթե սա ձեզ մոտ նշված չէ ինչ-ինչ պատճառներով, կարող եք այստեղից enter interpreter path սեղմել, եթե նույնիսկ այստեղ չի երևում։ Այստեղից սեղմել find, որտեղ որ տեղադրված է ծրագիրը, բացում ենք այդ ուղղությունը, ընտրում ենք Python.exe ֆորմատի ֆայլը եւ սեղմում ենք select interpreter։ Ու դրանից հետո արդեն կրկին փորձեք աշխատացնել։ Սա ինչ վերաբերվում է նրան, թե ինչպես VS Code-ում կարող ենք Python ծագման լեզվով աշխատել, բայց առհասարակ Python ծագման լեզվի համար կա նախատեսված առանձին code editor, որը կոչվում է PyCharm։ Դրանով Python-ի հետ աշխատելը իրականում իդեալական է։ Այստեղ ուշադրություն դարձրեք նաև extension-ը տեղադրվելուց հետո հայտնվեց testing այսպիսի բաժին, որը եթե ձեզ պետք չի, կարող եք անջատել, սեղմելով աջ քլիկ այս հատվածում։ Ու ցանկացած բան այստեղից, որ ձեզ պետք չի, հնարավոր է անջատել կամ միացնել։ Python ծագման լեզվի վերաբերյալ կա առանձին կուրս, եթե ցանկանում եք Python ծագման լեզուն սովորել, այս կուրսի ձայնագրության ընթացքում նաև պլանավորված էր ձայնագրել Python ծագման լեզվի վերաբերյալ առանձին կուրս։ Հավանաբար այն ժամանակ, երբ որ արդեն դիտում եք այս կուրսը, Python ծագման լեզվի վերաբերյալ կուրսն արդեն պատրաստ է, որը կարող եք գտնել Galent.am կայքում։ Այսպիսով այստեղ եզրափակում ենք այսքանով, մինչ հաջորդ վիդեո։